ժողովրդի ձայնը 3.5 հայ ազգը գտնվում էր Բաղրամյան պաղոտայում։ Սիրուն, շատ գեղեցիկ, բոլորի ինքնացնելով ենի, դուք ուղարկեցիք մեզ տուն։ Ժողովուրդը պահանջում է, հիմա են ժամանակը չէ, որ դուք խոսում եք նախկին և ներկայից, պահանջում եք վարչապետի թեկնածուի անունը հրապարակել։ Հիմա այդ օրհասական պահն է, թուրքը գտնվում է Հայաստանի Հանրապետության սահմաններ, այն ընթացքում ինչ որ մենք ջուր ենք ծեծում այստեղ, մեկական երեխա մահանում է ամեն րոպե։ Խնդրում եմ համախմբվել, միասեք նախկիններ, Կարին Տոնոյանը հնչեցրեց, որ մենք նորից կունենանք ուժեղ բանակ, մեր նոր առաջվա ուժեղ բանակը, հետաքրքիր է, ովքեր են եղել այդ բանակը, ովքեր են ձևավորել այդ բանակը։ Այստեղ գտնվող մարդիկ, արժանապատիվ, ադեկվատ մտածողությամբ մարդիկ հասկանում են, մենք ժամանակ չունենք, աշխատանք վաղը առավոտյան 8-ից կես հրավիրում է, ինչի համար ինչ գործադուլ, ոնց կարելի աշխատանքի գնալ, այսքանից հետո։ Խոսում ենք զոհված մեր երեխեքին, խոնարհվում եմ իրանց առջև, մոռանալով, որ հենց հիմա կան լիքը ողջ երեխաներ, որոնց կյանքը կախված է մեզանից, բոլորից։ Խնդրում եմ ընդդիմադիր բոլոր լիդերներին և պահանջում ժողովրդի անունից, եկեք կանգնենք մեր կողքին, 2021 թվականին ընտրությունների արդյունքներից պարզ երևում է, ձեզ ինչքան մարդ է ձայն տվել, դուք պարտավոր եք այսօր լինել մեր կողքին, առաջնորդի մենք ամբոխի ենք վերածվել, ամեն մեկը տեղից մի կարծիք է հայտնում, ժողովուրդ սա սխալ է, վերկացեք, տներից եկեք ու մի հավատացեք, ասում է հրադադար է սահման է վախեցան, ոչ, փափուկ բարձ են դնում մեր գլխի տակ, որ Նիկոլիների պահեն, հասկացան, որ մենք կարակ նրան վրընդենք։ Պահանջում եմ նախկին նախագահներին, կաթողիկոսին, ներկա գտնվել այստեղ, սա մեր վերջը։ Նախկինները մոռացեք, մեզ պետք են պրոֆեսիոնալներ, նախկինների հետ չաշխատած մարդիկ 20-25 տարեկան են, նրանք պրոֆեսիոնալ չեն, մեզ պետք են հող ազատագրած, արյուն թափած մարդիկ, հերիքը խոսակ թալանից, հիմա թալանի մասին խոսալու ժամանակը չէ, երեխեքը մեռնում են կանգնած, փող եք հաշվում էլի, հաճատուր Սուքյանցյանից ավելի շատ նախկին ովը, ես ավարտում եմ իմ խոսքը, խնդրում եմ, համախմբվեք ժողովուրդ ջան, եկեք կանգնեք ստեղ, նորից խնդրում եմ մեր առաջնորդներին ընդդիմության, եկեք կանգնեք մեր կողքին, շնորհակալություն։